ում եւ ինչ չափով է վճարվում մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը։ Այսպես, 2023 թվականի հունվարի 1-ից հետո ծնված երեխային խնամելու կապակցությամբ խնամքի արձակուրդում չգտնվող ծնողի համար տրվում է 31,600 դրամ, խնամքի արձակուրդում գտնվող ծնողի համար 37,500 դրամ, իսկ խնամքի արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողի համար 69,100 դրամ։ Իսկ մինչեւ 2023 թվականի հունվարի 1-ը ծնված երեխային խնամելու կապակցությամբ խնամքի արձակուրդում գտնվող ծնողին տրվում է 31,600 դրամ, գյուղաբնակ չաշխատող ծնողին 31,600 դրամ, խնամքի արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողին 63,200 դրամ, նախկին 57,200 դրամի փոխարեն։ Էլեկտրոնային եղանակով դիմում ներկայացնելու համար անհրաժեշտ է այցելել sotsservice.am կայքէջ, իսկ առավել մանրամասն տեղեկություններ կարող եք գտնել Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կայքէջում։